Բարև ձեզ, հարգելի հեռուստատիտողներ, արհեռուստաընկերության եթերում երկրապահ կամավորականների միության մեր հաղթանակը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Սեպտեմբերի 21-ին հայ ժողովուրդը նշում է կարևոր տոներից մեկը՝ Հայաստանի Հանրապետության անկախության օրը։ Միասնական «Այո» ասելով հայ ժողովուրդն ընդունեց անկախությունը։ Տոնի արդիվ շնորհավորական ուղերձ է տարածել զորավար Մանվել Գրիգորյանը։ Սեպտեմբերի 21-ը հայ ազգային տոնացույցի ամենասրբազան օրերից մեկն է։ 1991 թվականի այս օրը մենք ազգովի «Այո» ասացինք անկախությանը, «Այո» ասացինք լինելիությանը, հայ տեսակի ինքնատիպության պահպանմանն ու զորեղացմանը։ Հայաստանն ի դեպ նախկին խորհրդային միության կազմավորումներից միակն է, որ անկախությունը հռչակեց բացառապես իրավական ճանապարհով, հարգելով միութենական սահմանադրությունն ու բոլոր օրենքները։ Իրավական տեսանկյունից մեր անցած ուղին անթերի էր, անխոցելի։ Անկախության գործընթացի սկիզբն ազդարարվեց դեռ 1990 թվականի օգոստոսի 23-ին անկախության հռչակագրի ընդունմամբ։ Այս փաստաթղթով արդեն Հայաստանն ունեցավ պետական խորհրդանիշներ՝ դրոշ, զինանշան, օրդներ։ Ազդարարվեցին մեր պետական առաջնահերթությունները, աջակցություն արցախահայության արդար պայքարին, աշխատանքներ 1915 թվականի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման, դատապարտման և հետևանքների վերացման ուղղությամբ։ Հայոց լեզվի որպես միակ պետականի ընդունում, հայ առաքելական եկեղեցու ավանդույթներին նվիրվածություն և այլն։ Սկզբնական շրջանում ժողովրդի մի հատվածի մոտ մտավախություն կար, թե առանց որևէ մեծ տերության հովանավորության չեն կարողանա գոյակցել թուրք ազերի հարևաններով շրջապատված, հատկապես որ սահմաններում արդեն վառոդի հոտ էր գալիս, իսկ մեր երկիրը լեցուն էր երկրաշարժից տուժած և Ադրբեջանի տարբեր տարածքներից փախստական անօթևաններով։ Սակայն ժողովուրդն իմաստուն է, մենք հասկացանք, որ ինքներս ենք մեր ճակատագրի տերը, ինքներս ենք մեր բախտի որոշողը։ Հասկացանք, որ միայն միասնական և ուժեղ լինելով կարող ենք հարկադրել աշխարհին հաշվի նստել մեզ հետ, գործակցել մեզ հետ, և կատարվեց այն, ինչ պետք է կատարվեր։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ի համազգային հանրաքվեով Հայաստանի բնակչության 99%-ից ավելին կողմ արտահայտվեց անկախությանը։ Արթնացեք և ուխտեցեք, մնալ հավատարիմ ազատն Հայկ Նահապետին և մեր հոգիների լուսավորչին ամենասուրբ։ Ողջույն և օրհնություն Հայաստանի ինքնիշխան անկախ մեր հանրապետության, օրհնություն և փառք մեր ազատադենչ ու հավատավոր անմահ ազգին։ Անկախության որոշումը գիտակցված էր, դա պահի տակ կայացված զգացմունքային որոշում չէր։ Մեր ժողովուրդը դեռ մինչ հանրաքվեի անցկացումն էլ սկսել էր ինքնապաշտպանական պայքարը, ազգի լավագույն տղաները, գենոֆոնդը կազմավորել էին կամավորական ջոկատներ և մեկնել Արցախ, հասկացնելով, որ սահմանամերձ բնակավայրերից է սկսվում Երևանի Արարատյան դաշտի, Էջմիածնի մայր տաճարի մեր անկախության և հավատքի պաշտպանությունը։ Եկապատ ջոկատները մանգրիտվեցին այն տղաները, որոնց ոչ ոք չխնդրեց, ոչ ոք չկանչեց, ոչ ոք ուժով չբերեց, եկան կամովին, եկան իրենց պապենական զենքով, եկան իրենց զինամթերքով, եկան զոհվելու տղաները, եկան զոհվելու ուղղակի, և իրենց ոգով, իրենց արյունով, իրենց կամքով արտնատրեցին մեր ժողովրդի մեջ պաշտպանության բանակի գաղափարը, և մինչև այսօր իրենք են հիմնականում պաշտպանում հայրենիքի սահմանները։ Հայ ֆիդայիները, աշխարազորը, մեր երկրապահները առաջին գից մեկնեցին բահերով ու եղաններով, լավագույն դեպքում որսորդական հրացաններով, բայց հզոր, անպարտելի ոգով, որովհետև գիտեին, որ արդար է իրենց գործը, գիտեին, որ հայրենիքը, պետությունը
իրենց տուն ու տեղը իրենց ընտանիքներին, հարազատներին են պաշտպանում։ Եվ միասնությունն ու հավատքը հաղթանակ պարգևեցին մեր ժողովրդին։ Անկախությունը առավել արժեքավոր է մեզ համար, քանի որ ձեռք է բերվել հայ տեսակի լավագույն զավակների արյան գնով, որովհետև յուրաքանչյուրս քրտինք ենք թափել անկախության ձեռք բերման ու պահպանման համար։ Այսօրվան նշանակությունն անհնար է գերագնահատել։ Եվ ով, եթե ոչ երկրապահն է ամենաշատը զգում և կարևորում անկախության նշանակությունը։ Ահա այս կարևորության գիտակցմամբ է, որ աշխարհասփյուռ հայությանն ուղված շնորհավորական ուղերձով է հանդես եկել երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ, Արցախի հերոս, գեներալ-լեյտենանտ Մանվել Գրիգորյանը։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի երկրապահ հայացք, Երասերուն երկրապահ կամավորականների միության, Հանրապետության բոլոր երկրապահ կամավորականների, 5-րդ բրիգադի մարտիկների, երիտասարդ ու պատանի երկրապահների և իմ անունից շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության անկախության օրվա արթիվ։ Անկախության մեր անցած ճանապարհին մենք միասնաբար հաղթահարեցինք լուրջ դժվարություններ, պաշտպանեցինք պետական սահմանները, Հայաստանի Հանրապետության և Արցախի ինքնուրույնությունը, ստեղծեցինք հզոր բանակ և շարունակում ենք կայացնել ու հզորացնել մեր պետականությունը։ Սա մեր ժողովրդի դարավոր երազանքն է, որին տեր ենք մեր բոլոր սերումներով և արժանապատվությամբ, որովհետև ինչպես Սպարապետ Վազգեն Սարգսյանն էր ասում, անկախությունը մեզ համար բացարձակ արժեք է։ Մեր ժողովուրդը դժվարությունների, մաքարումների և հերոս տղաների արյան գնով աշխարհին ապացուցեց, որ կարող է ապրել ազատ ու անկախ, կարող է իր որդիների կյանքի գնով պաշտպանել անկախ ապրելու իր սրբազան իրավունքը, կարող է ապահովել Արցախի այլևս անբեկանելի անկախությունը։ Ազատության ու անկախության հաղթանակի դրոշը պարզած հայ ժողովուրդը մշտապես հավատով ու հույսով լցված պիտի նայի ապագային և միակամ ու միասնական շարժվի դեպի համահայկական նպատակների իրականացում, իր արժանվույն տեղը զբաղեցնելով քաղաքակիրթ մարդկության առաջատարների շարքերում։ Անկախության օրը սրբազնագույն տոն է, մեր ազգային տոնացույցի ամենագլխավոր տոնն է, մեր նորանկախ պետության ու ժողովրդի երանելի ճանապարհը, որի խաղաղ ընթացքի ապահովման համար թափված արյան արժեքի գիտակցումով երասերուն երկրապահները, Հանրապետության բոլոր երկրապահ կամավորականները միշտ պատրաստ են ու զգոն։ Միասնականության ամուր հավատով ու հանուն մեր սուրբ նահատակների հիշատակի մենք պարտավոր ենք հաղթահարել նաև մեզ սպասող բոլոր մարտահրավերները և առաջ ընթանալ ապագան վստահելով նոր սերնդին։ 24-ամյա մեր անկախությունը յուրաքանչյուրիս ամենօրյա հոգատարության կարիքն ունի։ Տեր կանգնենք մեր անկախությանը, միասնաբար ազգովի ողջ ներուժով պահպանենք ձեռք բերածը, հզորացնենք մեր երկիրը և վստահաբար փոխանցենք նոր սերնդին։ Մեզ համար կարևորը ոչ միայն ձեռք բերելն է, այլ նաև ձեռք բերածը պահպանելն ու նոր սերնդին փոխանցելը։ Երկրապահի և պետական կառույցների համագործակցությունը, որն հաստատում է փոխմբռման հուշագրերով, ուղված է այս վեհ առաքելությանը։ Մեր հզորությունը մեր միասնության մեջ է։ Անկախության տոնի արթիվ կրկին շնորհավորում եմ բոլորիս աշխարհասփյուռ հայ ազգին, մեր զինված ուժերին, շարքայինից մինչև նախարար ու գերագույն գլխավոր հրամանատար, զոհված ազատամարտիկների հարազատներին, հայրենիքի պաշտպանության համար հերոս զավակներ ծնող մեր հերոս մայրերին, երասերուն երկրապահներին, միշտ մարտունակ արցախահայությանը, ևս մեկ անգամ երկրի սահմաններում կանգնած հայ զինվորին, աշխարհասփյուռ հայ ժողովրդին և ցանկանում խաղաղություն ու անսպառ հավատ հարազատ պետության ու ապագայի հանդեպ։
Երկրապա կամավորականների միության վարչության նախագահ Արցախի հերոս Զորավար Մամվել Գրիգորյան։ Զորավարի ուղերձը մեծ ոգևորություն է առաջացրել երասերուն երկրապահների շարքերում։ Բոլոր սերունդների երկրապահներն էլ շնորհավորում են միմյանց ողջ ազգին։ Շնորհավորանքներից անմասն չեն մնում նույնիսկ պատանի երկրապահ կամավորականները։ Միանալով մեր Զորավարի խոսքերին, ցանկանում եմ շնորհավորել ամբողջ հայ ազգին, իմ երկրապահ ընկերներին Հայաստանի Հանրապետության անկախության օրվա կապակցությամբ։ Լինելով պատանի երկրապահ ակումբիսան և շփվելով իմ ավակ ընկերների հետ, ես օրեցօր ավելի եմ ոգեշնչվում և լցվում հայրենասիրությամբ։ Ես պատրաստ եմ և կանգնած եմ բոլորի կողքին, պատրաստ ամեն ինչի, իմ հայրենիքի, Հայաստանի Հանրապետության համար։ Եվ միանալով իմ զորավարի խոսքերին, ուզում եմ շնորհավորել իմ հայ ազգին, իմ երկրապահ ընկերներին, իմ Հայաստանին անկախության օրվա կապակցությամբ։ Շնորհավոր ազգ, շնորհավոր երկրապահ, շնորհավոր Հայաստան։ Հարգելի հեռուստադիտողներ, Արցախ այցելած ուխտագնացների հերթական կանգառը Հադրութի շրջանն է։ Զորավար Մամվել Գրիգորյանի գլխավորությամբ ուխտագնացները Հադրութի վարչակազմի ղեկավարության ուղեկցությամբ դրոշակակիր պատանի երկրապահների խրոխտ քայլերի ներքո ծաղկեպսակ դրեցին Հադրութ քաղաքում վեր խոյացած նահատակված հադրութցիների հիշատակը հավերժացնող հուշակոթողին։ Հենց այս հուշակոթողի կողքին տեղադրվել է նաև ջուղայի խաչքարի կրկնօրինակը, որը մեծ ոգևորություն է պարգևել հադրութցիներին։ Օծման արարողությանը ներկա էին ինչպես ուխտավորները զորավարի գլխավորությամբ, այնպես էլ մեծ ու փոքր հադրութցիներ։ Ուխտագնացները այցելեցին Էդիլլու ձորակի ուխտաձորի բոլոր գյուղերը, հանդիպեցին տեղի բնակչության հետ։ Սա այն գյուղն է, ուր պատերազմի ահեղ օրերին հրամանատար Մամվել Գրիգորյանի նախաձեռնությամբ պաշտպանական ամուր պատերով պատսպարան կառուցվեց, որի շնորհիվ էլ ժողովուրդը պաշտպանվում է ամենօրյա ռմբակոծությունից։ Պատերազմի տարիներին այս գյուղը դարձել է ադրբեջանական գրոհների հիմնական թիրախը, սակայն Էջմիածնի երկրապահ կամավորական ջոկատի, այնուհետև կամավորական գումարտակի, իսկապես նաև լեգենդար 5-րդ բրիգադի ինքնապաշտպանական կազմակերպության շնորհիվ գյուղը երբեք չհանձնվեց, ընդհակառակը մարտնչեց ու հաղթեց։ Գյուղերի բնակիչները հյուրերին ընդունում էին աղուհացով, ճոխ հյուրասիրություններով։ Խաչքարի օծում կատարվեց նաև հենց ուխտաձորում։ Ամենամյա օգոստոսյան այս հանդիպումը մեզ համար դարձել է հաճելի ավանդույթ, որին սպասում են և փոքրիկները, և մեծերը,
Մամեն Գրիգորյանը այս գյուղում հարազատ եւ սպասված է բոլորի համար։ Հատկապես մեծ ոգևորություն են ապրում առաջին դասարանի փոքրիկ սաները, որոնց միշտ մեր բարերար հերոսը անակնկալներ է մատուցում։ Արցախյան հերոսամարտում զոհված օգտազորցի ազատամարտիկների հիշատակը հավերժացնող կոթողի մոտ տեղադրվեց խաչքար, մի սուրբ նշխար, որը կարծես թե մեր զոհվածների անմար հիշատակը կսրբացնի ու հավիտենական կդարձնի։ Այսօր այդպիսի խաչքար ունի նաև ուխտաձորը գեներալ Մանվել Գրիգորյանի առատաձեռնության շնորհիվ։ Սա մի մնայուն արժեք է նվիրված հայոց ցեղասպանության հայրամյակին և խորհրդանիշ, որ յուրաքանչյուր հայ հիշում և պահանջում է։ Պարոն գեներալ, ուխտաձորցիների անունից մեր երախտագիտությունն ենք հայտնում ձեզ նման վեգ գործի իրականացման համար։ Խաչքարի բացման պատիվը տրվում է երասերուն երկրապահի։ Ուխտագնացների հաջորդ կանգառը Բլութան գյուղն է։ Բլութանի բնակիչները ևս հպարտությամբ էին ընդունում հյուրերին, որոնց ամեն տարի այս օրերին սպասում են։ Այստեղ կար նույն կարոտը, նույն գրկախառնումները, մեծ արման ու փառավորման անկեղծ ազնիվ խոսքեր։ Հադրութին ապրելով իր նոր կյանքով չի մոռացել իր անցյալը, իսկ անցյալում ադրբեջանցու դեմ պատերազմել։ Խրմնջուկ գյուղում երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Արցախի հերոս գեներալ Մանվել Գրիգորյանի գլխավորած պատվիրատությանը դիմավորեց գյուղի տարեց բնակիչը, ով հպարտությամբ ապրում է ազատագրված այս տարածքում։ Ամենաաշխույժ գյուղերից մեկն է լեսի։ Ասում եմ, հույլ ասել, ամեն ինչ է սա։ Ես մտերը մեզ չեն ասում, տոսել եմ աշկերս ճողտը փրվալա։ Ինքն է գյուղը ազատագրել։ Այդ եք թուրքերի վարելուց հետո, միջև հետ չեն եք ես, ստեղ չեն գել եք երեն վարել են, հետո եք երենք նորից կշեր են։ Արդեր շեն էին, շատ շեն էին, ամեն ինչի լիություն, տեն ենց այգիներ կար, խավողի ինչ, ամեն ինչ, հզոր ապան գյուղեր։ 20-րդ դարի վերջին մեզ պարտադրված ազգային ազատագրական այս պայքարի ժամանակ ցավոք կորուսներ շատ եղան։ Զոհվեցին քաչ հայորդիներ, այդ ժամանակ հերոսների զոհված վայրերում կանգնեցվեցին խաչքարեր, որտեղ պատերազմ տեսած ամեն հայ իր պարքն է համարում լինել և հարգանքի դուրք մատուցել։ Ուխտագնացները հայրոյի բարձուն կոչվող տարածքում էին։ 1993 թվականին հրամանատար հայրապետ Նավասարդյանը զոհվեց այս տարածքում։ Ուխտագնացները ծաղիկներ խոնարեցին ինչպես այս հուշակոթողի, այնպես էլ Հադրութի տարածքում գտնվող մնացած բոլոր եղբայրական գերեզմանների, հուշակոթողների առջև։ Հաջորդ կանգառը Հախուլուն է։ Հախուլուի դպրոցի բակում հավաքված են մեծ ու փոքր և հյուրերին կրկին դիմավորում են աղուղացով։ Նույն ուրախությունը, նույն ժպիտները, նույն հարգանքն ու վստահությունը։ Լավ է, լավ է, շնորհակալ եմ։ Տատիկ դարել ես թե չէ։ Այո։ Ահա, որ ասես, որ ասեք։ Գեներալ Գորնիկ ունեն։ Ահա, Ինչպես նշեցինք, այս տարածքներով պատերազմի տարիներին անցել է զորավար Մանվել Գրիգորյանի ղեկավարած լեգենդար 5-րդ բրիգադը։ Ուստի տեղի բնակիչները հպարտությամբ ընդունում են երասերունդ այս կառույցի ներկայացուցիչներին, որովհետև հարազատությունը գալիս է պատերազմի տարիներից ու խաղաղության ժամանակ ավելի է ամրացել, ավելի է ծավալվել, արդեն փոխանցվել նոր սերնդին։ Խոսք ու զրույց, բարի գալուստի մաղթանքներ ու միասնական լինելու կոչեր, պապենական տներում մնալու,
պապենական գյուղը հզոր պահելու ցանկություններ։ Իրեն ճանաչել եք որպես այս ձորակի պաշտպան, որպես այս ձորակի, այնպես ասեմ, բոլորը վախենում էին իրարից, թուրքերը։ Եվ մեր հույսը մենակ մանվելը մեկ էլ իրեն տղաներն էին, բոլորի, բոլորի հույսը մանվելներ իր տղաների հետ։ Մեր մայիսի 9-ն է, իր գալը մենք ունենում ենք որպես հաղթանակ։ Ինչքան էլ մանվելը բարձրանա, գեներալ չլինի, մարշալ լինի, մեզ համար մնում է եղբայր մանվել։ Մենք իրա սիրում ենք, հարգում ենք, պաշտում ենք, որպես մենք ամենքիս տանը մի անձ, մի թագավոր։ Իր ստրատեգիայով, իր փորձություններով, մեր տղաներով, մեր երեխաներով, մեր ծնողներով, այս փայլուն աշխարհը, այս ադամանդյա երկիրը իր արևով, իր մաքուր երկնքով նվիրել է մեզ։ Մենք ստրկությունից ազատվել ենք հանուն նրան ու մեր տղաների, նա մեր փառքն ու պատիվն է։ Մավելո Ղոթյան տղա է ամեն ինչով, հա, կռիվը հաղթեց, օրեկան երեք անգամ ես ջուր եմ տանում ընդեղը, հենա, բերել, օրեկան երեք անգամ անտառի միջով, հա, ինքներ այնտեղ մասնակցում էր էլի ամեն ինչ, կռվի, հա։ Կանգառներից մեկն էլ մեծ թաղեր, թաղլար բնակավայրն է։ Մասնակցում եմ որպես պարուհի և այստեղ եմ գտնվում Մանվել Գրիգորյանի կազմակերպած ուխտագնացության շնորհիվ, արդեն երկրորդ տարին է, որ ես մասնակցում եմ, և հիմա մենք գտնվում ենք Հադրութի թաղլար գյուղում, և այստեղ կռիվ են տվել մեր Մանվել Գրիգորյանը և Արթուր Աղաբեկյանը, և որոնց շնորհիվ մենք հիմա ազատ կարող ենք այստեղ գալ և ուխտագնացությունը մեր կայացնել։ Որտեղ ևս ուխտավորները ծաղիկներ խոնարեցին զոհված հայորդիների հիշատակի համար կանգնեցված հուշակոթողի առջև։ Այստեղ Արցախյան ազատամարտի 40 զոհ կա, բայց հակառակորդն այդպես էլ չի կարողացել մոտենալ գյուղի սահմանագծին։ Շատ ուրախ եմ, որ այսպիսի ուխտագնացություններ են կազմակերպվում, իշնորիվ Մանվել Գրիգորյանի։ Ահա և տող գյուղում են ուխտագնացները։ Արցախյան ազգային ազատագրական պայքարի առաջամարտիկ, նահատակ, հերոս Վիգեն Գրիգորյանի ծննդավայր տող գյուղում նախ երկրապահներն ու համույթի սաները ծաղկադրեցին գյուղի Արցախյան ազատամարտի և հայրենական մեծ պատերազմի նահատակների հիշատակը հավերժացնող հուշակոթողները։ Իսկ հետո երեխաներն ու համույթների սաները, պարուհիներն ու երգչուհիները ազգային երգ ու պարով դարդացրին տողազորն ու դիզակի հպարտ լեռները, աշխարհին ևս մեկ անգամ հասկացնելով, որ երկրապահն ու Արցախը միասնական են իրենց առաքելությամբ, անցած ճանապարհով ու ապագայի հանդեպ ունեցած հավատով։ Տոնական համերգների բարձրակետը Հադրութի մշակույթի պալատում էր, որտեղ էին զինվորն ու շարքայինը, տարեցն ու փոքրը, Հայաստանից ուխտավորների հետ արցախցիներին ողջունելու գնացած համույթների ներկայացուցիչները ապահովեցին տեղացիների բարձր տրամադրությունը։ Տոնական մտնոլորտ էր թևածում նաև զորամասերին։ Արալ էրան զորամասում զինվորների հետ մինչև ուշգիշեր ուրախանում է երասերուն երկրապահը զորավար Մանվել Գրիգորյանի ղեկավարությամբ։
Եթերաժամի ավարտին հետևենք մեր ավանդական փառքնահատակած շարքին պատանի երկրապահների մատուցմամբ։ Ժամանակը ծնում է իր հերոսներին։ Հիշենք այն հայորդիներին, ովքեր հերոսի մահով ընկան մարտի դաշտում։ Փառք ու պատիվ ձեզ, անմահ մարտիկներ։ Հիշենք բոլորին անուն առանուն։ Երևան քաղաքի բնակիչ Օթաչու Ժոլա Գևորգի Դավթյանը մասնակցել է Հայաստանի և Արցախի հանրապետությունների ազատագրման ինքնապաշտպանության համար ընթացող մարտական գործողություններին։ Զոհվել է 1990 թվականին Ասկերանի շրջանում մարտական թռիչք կատարելիս։ Ժոլա Դավթյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Օթաչու Մկրտիչ Գառնիկի Ավդալյանը մասնակցել է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի հանրապետությունների սահմանների պաշտպանության ազատագրման համար մղվող մարտերին։ Զոհվել է Ուղաթիռի վթարից 1993 թվականին մարտական առաջադրանք կատարելիս։ Մկրտիչ Ավդալյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Տավուշի շրջանի Չինարի գյուղից Հովանես Սերյոժայի Հովակիմյանը մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության համար ընթացող մարտական գործողություններին։ Զոհվել է 1994 թվականին Տավուշի շրջանում մարտական գործողությունների ժամանակ։ Հովանես Հովակիմյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Հրազդան քաղաքից Ռոմել Սուրենի Սարգսյանը մասնակցել է Հայաստանի և Արցախի հանրապետությունների սահմանների պաշտպանության ազատագրման համար ընթացող թեժ մարտերին։ Մարտընկերների հետ տոնել է մի շարք գյուղերի ազատագրման հաղթանակները։ Զոհվել է 1992 թվականին Ականի պայթունից Մարտակերտի շրջանում։ Ռոմել Սարգսյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Մասիսի շրջանի Նորաբաց գյուղից Միասնիկ Հայրապետի Ապելյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Շաումյանի Մարտակերտի շրջանի գյուղերի ազատագրման պաշտպանության համար մղվող մարտերին։ Զոհվել է 1992 թվականին Շահումյանի շրջանում Ուղաթիռի պայթյունից։ Միասնիկ Ապելյանը հետ մահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության արիություն մեդալով։ Հրազդան քաղաքից Սերժա Սիրոնի Պետրոսյանը մասնակցել է Ոսկեպարի, Երասխավանի, Մարտակերտի շրջանի գյուղերի, Մատաղիսի, Կիչանի, Դրմբոնի, Շուշիի և այլ շրջանների պաշտպանության ազատագրման մարտերին։ Զոհվել է Շուշիի ազատագրման համար մղվող մարտերի ժամանակ 1992 թվականին Սերժա Պետրոսյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Աբովյան քաղաքի բնակիչ Սամվել Սերգեյ Ապրեսյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության ազատագրման համար մղվող մարտական գործողություններին։ Զոհվել է 1990 թվականին մարտական գործողությունների ժամանակ։ Սամվել Ապրեսյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Ալավերդի քաղաքից Աբրահամ Ադամի Հարությունյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի սահմանների պաշտպանության ու ազատագրման համար մղվող մարտական գործողություններին։ Զոհվել է 1992 թվականի Արցախի Ասկերանի շրջանում մարտական գործողությունների ժամանակ։ Հետմահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության արիություն մեդալով։ Երևան քաղաքից Սուրիկ Բաբկենի Մելքոնյանը մասնակցել է Կարկիրի, Վարդենիսի, Մեգրի, Արծվաշենի, Նորեմբերյանի, Մեշենի, Սրխավենդի, Կիչանի, Լաչինի և այլ շրջանների ազատագրման ինքնապաշտպանության համար մղվող մարտերին։ Զոհվել է Մարտակերտի շրջանի Մատաղիս գյուղի մատույցներում 1992 թվականին մարտական հանձնարարությունները կատարելիս։ Սուրիկ Մելքոնյանը հետ մահու պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության արիություն մեդալով։ Տավուշի մարզի Պառավակար գյուղից Էդիկ Սամվելի Մելքումյանը մասնակցել է Եղեգնաձորի, Իջևանի, Նոեմբերյանի, Արարատի, Շահումյանի և Խանլարի շրջանների Մանաշիտ, Բուզլուխտ, Էրքեր գյուղերի ազատագրման ինքնապաշտպանական մարտերի։ Զոհվել է 1992 թվականի Ղարաղալու գյուղի մարտերի ժամանակ։ Էդիկ Մելքումյանը հետ մահու պարգևատրվել է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի հանրապետությունների արիության մեդալով։ Սիսիան քաղաքից Ալբերտ Ռուբենի Ազարյանը մասնակցել է Հայաստանի և Արցախի հանրապետությունների սահմանների ազատագրման ու պաշտպանությանը։ Սիսիանի իշխանասար բարձունքը պաշտպանողների շարքերում է եղել։ Զոհվել է 1993 թվականի Լաչինի շրջանում Կոչու գյուղի համար մղված մարտերի ժամանակ։ Ալբերտ Ազարյանը հետ մահու պարգևատրվել է Հայաստանի հանրապետության արիություն մեդալով։ Նրանք մարտնչել են
հանուն հայրենիքին, հավերժ պարկ նահատակներին։ Մեր հաղթանակը հաղորդաշարին կարող եք հետևել ամեն կիրակի ժամը 16:30-ին, ինչպես նաև ամեն երկու շաբթի ժամը 15:45-ին և 1:20-ին։ Հաղորդաշարի թողարկումները տեղադրվում են նաև EKM.am կայքում, տեսանյութեր բաժնում։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։